Eu penso que se os adolescentes da TPV cá funcionam para mandar tecnicamente a cara, agora que teria um SLSOG e um Putin Erdogan, andi puma, agora a Ժամեր առաջ այնտեղ էլ ավելի քան 4 ժամ։ Ինչ են քննարկել երկու երկրների ղեկավարները 4 ժամ շարունակ։ Թուրքիան և Ռուսաստանը պլանավորում էին Ռուսաստանի տարածքում ստեղծել բայրաքթաշ անօդաչու թռչող սարքի համատեղ գործարան, որտեղ որ կարտադրվի անօդաչուն, իհարկե դրանով կզինվի նաև ռուսական բանակը, հետո կհանվի վաճառքի։ Իհարկե պարզ է, որ այդ վաճառքից Հայաստանին դժվար թե բաժին հասնի, Հայաստանը ձեռք բերի ռուսական արտադրության բայրաքթաղներ, բայց փաստացի մենք տեսնում ենք մի բան, որ Հայաստանը այն պետությունը չէ Ռուսաստանի համար, որ Ռուսաստանը Հայաստանի խնդիրների պատճառով Թուրքիայի հետ խնդիրներ ձեռք բերի, 4 ժամ հանդիպում է հենց այնպես չէ լինում, անգամ 4 ժամ Լեռնային Ղարաբաղի բանակցությունները չէին տևում, ինչպես իրենց հարմար էր կազմակերպում էին, ինչպես իրենց հարմար էր անում էին ու վերջացնում, ասում էին վերջ։ Այս անգամ էլ հարցը չլուծվեց, գնացեք, պատրաստվեք, երկրորդ անգամ կգանք, Ալիևը արդեն չի դիմանում ու որոշում է, որ հարցը պետք է լուծի ռազմական ճանապարհով։ Պուտինն էլ ասել է, որ ոնց ուզում եք հարցը լուծեք, այնպես կլուծեք, որ Ռուսաստանն էլ դրանից իր օգուտ ունենա, թե չէ բոլորիդ համար վատ է լինելու։ Օգուտը այն էր, որ ռազմաբազաներ ստացավ Լեռնային Ղարաբաղում, դա արդեն ռազմական նշանակություն ունեցող լուրջ դիրքեր են, որը Ռուսաստանը զբաղեցրեց։ Թշնամական Թուրքիայի հետ բանակցող Ռուսաստանը նաև այս ընթացքում պարբերաբար քննադատում էր Հայաստանին, որ Հայաստանը վատ է տրամադրված խաղաղապահների նկատմամբ և այլն էսպիսի բաներ էին ասում, Հայաստանը խաղաղապահների նկատմամբ վատ տրամադրված չէ, չէ՞ որ նրանք են Ղարաբաղում եկել խաղաղություն ապահովելու և իրենք այդ առաքելությունը ունեն, բայց իրենք այդ առաքելությունը իրականություն չեն դարձնում, Ղարաբաղում տեղի ունեցել բողոքի ակցիա ընդդեմ խաղաղապահների, կամ ավելի կոնկրետ ոչ թե ընդդեմ խաղաղապահների, այլ խաղաղապահներին իրենք ժողովուրդը իր անվտանգության վերաբերյալ հարցեր է փորձել բարձրաձայնել, որ իմանա ի վերջո Լեռնային Ղարաբաղում ապրել պետք է, թե պետք չէ, հիմա շուտով Բերձորի բնակիչներին հանելու են իրենց բնակարաններից, տներից, որովհետև Լաչինի միջանցքը հանձնում են Ադրբեջանին, ռուսներն էլ այդտեղից թողելու են, դուրս են գալու ու գնալու են Ադրբեջանի կողմից կառուցված նոր ճանապարհը հսկելու։ Նախ Հայաստանը չի ուզում, Ղարաբաղը չի ուզում այդ ճանապարհով օգտվել, և հետո այդ ճանապարհը ադրբեջանցներն են սարքել, այդտեղ կա նաև անվտանգային խնդիր, ու հետո արդեն բնականաբար այդտեղ Բերձոր և այլն, այդ ճանապարհի վրա ընկած մի շարք գյուղեր հայտնվում են թշնամական ձեռքերում։ Քիչ-քիչ Ղարաբաղը մաքրելու Ալիևյան պրոցեսն է ընթանում, որը թողնելու է իր լուրջ հետևանքները Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի ժողովուրդների համար։ Ցավոք սրտի, մենք մի պետություն ենք, որի դաշնակիցները 4 ժամ բանակցություններ են վարում մեր թշնամիների հետ, իշխ իրենց, այսպես շարունակ։ Ռուսաստանին չենք մեղադրում, Ռուսաստանը շարժվում է իր ազգայնական շահերով, ուղղակի պետք է հայ ժողովուրդը հասկանա, որ Ռուսաստանի ազգային շահերը երբեք չի կարող նույն գետով հոսել, ինչը որ Հայաստանի շահերին է վերաբերվում։ Հայաստանի շահերի այսպես վերաբերմունքը Ռուսաստանի կողմից ուղղակի մատների արանքով նայել խնդրին, իրենց համար ուղղակի էս պահին 100 հոգի կմեռնի սահմանին, թե 1000 հոգի էական նշանակություն չունի, որովհետև իրենք շարժվում են սեփական շահերի փնտրտուքներով, Թուրքիան իրենց համար շատ կարևոր պետություն է։ Եվ այսպես ուշադրություն Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը Լեռնային Ղարաբաղում կատարվող իրավիճակի մասին ասել է հետևյալը, որ ադրբեջանական կողմը խախտում է Ղարաբաղում հրադադարի ձեռք բերված պայմանավորվածությունը, այսպես կարճ կոնկրետ ասել են, այո, ադրբեջանցիները կրակում են, և նշել են հետևյալը, որ իրենք տանում են բանակցություններ հայկական և ադրբեջանական կողմի հետ իրավիճակը հանդարտեցնելու համար։ Հայկական կողմի հետ բանակցությունները չենք հասկանում, թե ինչի են տարվում, և նաև չենք հասկանում, թե բանակցությունները Ադրբեջանի հետ ինչի պետք է տարվեն։ Փաստացի դու ասում ես, որ Ադրբեջանը
Հաղթել է ռադաթարի կանոնը, և սա էլ արդեն այն աստիճանի է հասել, իհարկե արդեն զոհեր, վիրավորներ նոր ասեցին, որ խախտել են կանոնները, կանոններ խախտելուց հետո եկել հայերի հետ են ուզում բանակցել, երբ ինչ որ էլի առևտուր առուծախ, որ այս տվեք, չեն կրակի և այլն, մի շաբաթ հետո էլի այդտեղ մսաղացած սկսելու Ադրբեջանի և չկրակել բարերի միջև մեծ անդունդ կա, Ադրբեջանը ինչ պետք է ընդհանրապես վստահել, նույնիսկ Ռուսաստանը ինչ պետք է վստահել, որովհետև հասկանում ենք Ադրբեջանը մեր թշնամիներ չենք վստահում, բայց Ռուսաստանը գալիս ասում է Ադրբեջանը ինչ եք վստահում, գոնե վստահեք ինձ, ես պատասխանատվություն եմ կրում այն քայլերի համար, ինչը որ Ադրբեջանը կանի։ Հիմա Ադրբեջանը կրակում է, ռուսներն ասում են, այո, գիտենք, որ կրակում են, եւ այլն, ու այդ պատասխանատվությունը ինքը չի կրում։ Ռուսաստանի զորքերն են վերջիվերջո այդտեղ, Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը անգամ չպետք է հայտարարություն տարածեր, միանգամից ռուս խաղաղապահները պետք է ունենային հստակ կանոնակարգ ռադաթարի պահպանման գաղտումից հետո իրենք ինչ են սկսում անել, ու այդտեղ լինի տարբերակներ, եթե այս իրավիճակն է, ուրեմն անում ենք այսպես, եթե Ադրբեջանը կամ թեկուզ Հայաստան, ինչպես որ գրված է այդ կանոնակարգում, առաջ է գալիս կրակում, ես զոհեր են լինում, ռուսական կողմը նախազգուշական ինչ-որ քայլեր է իրականացնում, նույնիսկ կարող է դա լինել կրակոցների տեսքով, օրինակ զգուշացնի Ադրբեջանին, որ եթե այսինչ ժամը միջև ձեր այդ ամեն ինչը, այդ զորքերը և այլն հետ չքաշեք և խաղաղություն չհաստատեք, լինելու են այս ինչ քայլերը կրակելու են, և այլն գործեք ունենալու ռուսների հետ, ամեն ինչ բարդացնելու եք և ամեն ինչ աշխատելու է ձեր դեմ, բայց իրենց համար այս ամեն ինչը ուղղակի որևէ նշանակություն չունի, կկրակեն, մարդ կմեռնի, կվիրավորվի, Լեռնային Ղարաբաղի պատերազմը մենք պարտվեցինք, որովհետև ընտրել ենք սխալ դաշնակիցներ, կամ ուղղակի ընտրության այլ հնարավորություն չենք ունեցել, միայն ռուսների ձեռքներ պարզված դեպի Հայաստանը, այլ երկրներ չեն ցանկանում, բայց փաստացի կար հնարավորություն իսկի խմբի համանախագահող երկրների բանակներից կազմված խաղաղապահ ուժ տեղակայելը Ղարաբաղում, դա տեղի չի ունեցել, փոխարենը միայն ռուսներն են մտել Ղարաբաղ, որի արդյունքում միայն ռուսներն են կրում Ղարաբաղում տիրող ամբողջ իրավիճակի պատասխանատվությունը, ռուսներին այսօր պետք է ասել հետևյալը, եթե չեք ուզում այդտեղ ձեր գործը ճիշտ անել, վերկացեք, գնացեք, թող այդտեղ գան այլ ուժեր, պետք է դիմել Ֆրանսիային, ֆրանսիական խաղաղապահ ուժեր Լեռնային Ղարաբաղ ուղարկելու համար, և մենք հասկանում ենք նաև հետևյալը, որ